Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցելու եմ գրող հանրային գործիչ Գարեգին Միսկարյանի եւ փաստաբան Արտաշես Խալաթյանի հետ։ Բարևոր։ Բարև ձեզ։ Ես մեջբերեմ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին, ով այսօր գործադիրի նիստում անդրադարձավ հայ-ադրբեջանական սահմանագծում իրավիճակին ու նշեց իրադրությունը չկայունանալու մասին։ Ադրբեջանը շարունակում է մատնանշել ինչ-որ միջանցքի թեմա, մատնանշելով կոնկրետ երթուղիներ եւ ուղղություններ, բազմիցս ասել եմ, Հայաստանը չի քննարկել, չի քննարկում եւ չի քննարկելու միջանցքային տրամաբանության որևէ հարց, ասում է վարչապետի պաշտոնակատարը։ Կարծես թե մեզ բոլորիս համար պարզ է, թե ինչ օրակարգ ունի Բաքուն։ Հայաստանի օրակարգը մեզ համար պարզ է։ Ես կարծում եմ, որ գնալով ավելի խճճվում ենք, թե ընդհանրապես ինչ ենք ակնկալում, ուրեմն միջազգային հանրությունից, ինչ ակնկալիք ունենք հայ-ադրբեջանական հակամարտությունից, մասնավորապես մենք տեսնում ենք արևմուտքից հստակ մեսիջներ Հայաստանին, ուրեմն իդեմս Ֆրանսիայի, Հայաստանին անգամ պաշտպանական աջակցություն ցույց տալու հարցում, տեսնում ենք անգամ դա լուրջ քաղաքական նաև ժեստ է ներկայացուցիչների պալատի կողմից Ադրբեջանի գործնականում ռազմական աջակցության ցուցաբերման վրա արգելքի տեղադրում, հա, եւ այդքանից հետո ուրեմն կրկին մենք խոսում ենք միմիայն հապկի եւ Ռուսաստանի համատեքստում հարցի կարգավորման մասին, ավելին ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ը որպես պաշտպանական կառույց, երբ վարչապետը խոսում է ՀԱՊԿ-ի հեղինակության Ադրբեջանի կողմից միտումնավոր հասցվող հարվածների մասին, ես կարծում եմ ՀԱՊԿ-ը արդեն իսկ հեղինակազրկված կառույց է, եւ մենք ոչ թե պետք է մտնենք, ինչպես վարչապետն է ասում, մեր գործընկերների ուրեմն դրության մեջ եւ չեսկալացնենք իրավիճակը, հակառակը մեր գործընկերները պետք է ձեռնարկեն համարժեք իրենց դաշնակցային պարտավորություններից բխող միջոցառումներ իրավիճակը ապահովելու համար, այսինքն մենք կարծես ուրեմն իրավունքների եւ պարտավորությունների հարցում ՀԱՊԿ-ի հանդեպ մենք այսպես գլխիվայր շրջում ենք իրավիճակը ի վնաս մեզ, եւ այստեղ եւս մի շատ կարեւոր հանգամանք կա, որ ինձ համար անհասկանալի է, ինչպես կարելի է բխեցնել հայ-ադրբեջանական, ավելի շուտ ադրբեջանի կողմից ագրեսիայի հանգուցալուցման եղանակ, որպես ուրեմն ինչպես կարելի է այս իրավիճակից բխեցնել, որ այդ հանգուցալուցումը պետք է ամփոփվի ՀԱՊԿ-ի մոնիթորինգային խմբի, գրեթե Հայաստանի ամբողջ սահմանագծով, բացի Վրաստանից, ռուսական սահմանապաների տեղակայման հետ, հա, ինչպես կարելի է դա բխեցնել, այս ամեն ինչը այդ մեր որպես հանգուցալուցում, հա, հակառակը ես կարող եմ ասել, որ օրինակ նույն Երասխում, ուրեմն Նախիջևանի սահմանին առանց այդ էլ ռուսական կոնտինգենտ կա, եւ ավելին հայ-ռուսական միացյալ զորախմբի մանդատի ներքո է նաեւ գտնվում ուրեմն Նախիջևանի սահմանագիծը, եւ մենք տեսնում ենք, եւ անգամ երեք YouTube-ով էլ և լրատվականներով էլ տարածվում էին ուրեմն նաև զինվորականների հարցազրույցներ խաղաղ բնակության, որ ասում են, որ ռուսական զորք այդտեղ ընդհանրապես չկա, այսինքն կանգնած են էլի ուրեմն մեր զինվորականները, հա, այսքանից հետո ասել, որ դրա հանգուցալուցումը պետք է լինի ռուսական կոնտինգենտի ուրեմն մանդատի ինդլայնը, դա երևի ավելի շուտ կարելի է նմանեցնել հյուսիսային Կիպրոսի պատմությանը, երբ հասեն հյուսային Կիպրոսի զավթումը ինչ որ առումով լեգիտիմացվեց, այն ժամանակ ուրեմն Հունաստանի ղեկավարության նկատմամբ Թուրքիայի գործադրած ամենաբիրտ ճնշումների արդյունքում, հա, եւ հիմա էլ մենք փաստորեն Թուրք ենք տալիս, կարելի է ասել, արտաքին խիստ հայտնի ուժային կենտրոնների շանտաժին, եւ փաստորեն կամա թե ակամա առաջ ենք մղում նրանց շահերը։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ գործ ունենք, այսպես ասած, օրինական օկուպացիայի հետ։ Օրինական օկուպացիայում կողմից։ Այդ տվյալ դեպքում Ռուսաստանի կամ ՀԱՊԿ-ի։ Մեծ հաշվով Արցախյան այս ամբողջ վեճը, երբ որ ստեղծվել է, իր ակունքներում ունեցել է հենց այն քաղաքականությունը, որը Ռուսաստանի, ցարական Ռուսաստանի, այնուհետև սովետական միության կազմում գտնվող Ռուսաստանի կողմից մշակվել է եւ ներդրվել է, իզուր չեն այդ անկլավները, իզուր չեն այդ տարածքների բաշխումը եղել
Նախիջևանի կարգավիճակի հարցն այդ ժամանակ հենց այնպես չի դրվել, և դա Ռուսաստանի համար տարածաշրջանում իր ազդեցությունը այս կերպ կամ այն կերպ ուժեղացնելու կամ թուլացնելու իր նպատակները կյանքի կոչելու համար գործիքակազմեր են, որը նա օգտագործել է թե 88 թվականին սրելով միջազգային ազգամիջյան բախումներ, թե այնուհետև պատերազմ է հրահրվել Հայաստանի և Ադրբեջանի միջև, թե այնուհետև այդ պատերազմը դադարեցվել է հենց այնպես, ինչպես դադարեցվել է, առանց խաղաղության պայմանագրի, առանց ուղղակի զուտ դադար, որտեղ այդ փուլում իրանց անհրաժեշտ չի եղել տարածաշրջանում կայունությունը դնել այնպիսի հիմքերի վրա, որը երկար կտևի, և ըստ էության այդ օջախը մարվել է, բայց պահվել է այնպես, որ անհրաժեշտության դեպքում այն նորից վերագործարկվի, և մենք վերջերս տեսանք այդ վերագործարկումը իր ամբողջ հմայքով։ Օկուպացիա է դա թե ոչ, ես կարծում եմ ոչ, այն առումով, որ մենք ի սկզբանե դուրս էլ չենք եկել Ռուսաստանի ազդեցության գոտուց, չենք եղել։ Մենք չենք ինքնորոշվել որպես ժողովուրդ, մենք չենք կայացրել պետություն, և այն քաղաքականությունը, որը բարվել է Հայաստանում, ինքը միտված աղել Ռուսաստանի շահերը սպասարկելում, միայն և միայն։ Այն կառավարությունները, որոնք ձևավորվել են Հայաստանում, իրենց նպատակը եղել է պահպանել իրենց գոյությունը, կառավարիչների մասին խոսքը, այն խաղի կանոնների սահմաններում, որը Ռուսաստանը սահմանել է այստեղ։ Ինչ է սահմանում Ռուսաստանը այստեղ, հասկանալի է, այստեղ գաղափարական առանցքային երկու բևեռներից մեկը գտնում է, որ եթե պարզ մարդկային լեզվով ասենք, պետությունն է մարդու համար, դա ժողովրդավարության արժեքներն են, որտեղ մարդը բացարձակ արժեք է հռչակվում, և կա թեզ, հա, քաղաքակրթական, որը պնդում է, որ մարդն է պետության համար, որտեղ պետությունը հարատև է մարդը, շատ կարճ կյանք ունի ի տարբերություն պետության, և այդ թեզը, թե մենք ուշադիր նայենք, մեր շրջապատում Թուրքիան էլ արդեն ժողովրդավարականից գնում է դեպի բռնապետական, Ադրբեջանը արդեն կայացած բռնապետական պետություն է, Ռուսաստանում վաղուց նախագահ չի փոխվում, դա երևի խոսում է ինչ-որ բանի մասին, միջին արևելքը, միջին ասիան, բոլորը, այսինքն այստեղ քաղաքակրթական պատերազմ է, այսպես ասած, Հայաստանի տեսանկյունից առհասարակ Հայաստանի համար է կարևոր ու առանցքային այս հարցը, ինքը մնում է քաղաքակրթության որ բևեռում, այնտեղ որտեղ մարդն է գնահատվում, թե այնտեղ որտեղ պետությունը վեր է մարդուց, և կարծում եմ մենք հիմա պիտի ջիկ չխնայենք, ջանք ամեն ինչ գործադրենք, որպեսզի մենք կարողանանք պոկվել այն դաշտից, որտեղ մենք եղել ենք մինչև հիմա, և ես գտնում եմ, որ Հայաստանի փրկությունը ժողովրդավարական ճամբարում է։ Բայց եթե Հայաստանի բոլոր կառավարությունները կամ կառավարիչները առաջնորդվում, սպասարկում են ռուսական շահով և շահը, հետևաբար այստեղ խոսք լինել չի կարող ինչ-որ ժողովրդավարական խոսք կարող է, որովհետև ժողովրդավարության դեպքում իշխանությունը ժողովրդին է, բռնապետության դեպքում իշխանությունը ժողովրդին չէ, ոչ, հիմա Հայաստանում անցումային փուլ է, մենք վերջի էտապն է, հա, փուլն է, որը որ մենք կամ կհաղթահարենք և կձևավորենք ժողովրդական պետություն, հիմք կդնենք առնվազը, կամ մենք տանուլ կտանք և կգնանք ևս, չգիտեմ, քանի տարի կամ գուցե դար հետ դեպի բռնապետություն, և իհարկե բռնապետության պայմաններում մենք ոչ ինքնիշխանության, ոչ բարեկեցության, ոչ արժանապատիվ կյանքի մասին խոսել չենք կարող։ Ավելի պարզ լինելու համար, ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, որպես մեր հեռուստատուների համար պարզ լինի, նշեմ, որ վարչապետը նշեց իմաստ ունի դիտարկել հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուս սահմանապաններ տեղակայելու հարցը, սահմանազատման աշխատանքները առանց բախումների անցկացնելու համար, Ադրբեջանի և Հայաստանի փոխադարձ մեղադրանքների իսկությունը պարզելու հարցում հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության տեղակայումը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, ինչը նախատեսված է ՀԱՊԿ-ի գործունեության իրավակարգավորումներով, նշում է վարչապետի պաշտոնակատարը, իհարկե նաև նշելով, որ եթե ինչ-ինչ պատճառներով դա չստացվի, կան նաև այլ ֆորմատներ, օրինակ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը։ Տեսեք, այստեղ մի քանի հարց կա ընդհանրապես, որ մենք պետք է նաև ազգովի մեզ տանք, և գործող իշխանություն ունենալով ահռելի լեգիտիմություն շատ ավելի խիզախորեն կարող է այդ հարցադրմանը մոտենալ, ընդհանրապես ինչ ռազմավարական նպատակները հետապնդում Ադրբեջանը, Թուրքիայի հետ միասին բնականաբար, նաև Ռուսաստանը,
այս տարածաշրջանում եւ այս կոնֆլիկտը ինչ հերրահար նպատակներ ունի, հա? Տեսեք, մենք տեսնում ենք, որ անթաքույց Ադրբեջանը հայտարարում է եւ վերջերս նաեւ 3, եթե չեմ սխալվում, Ադրբեջան այցելած Թուրքիայի խորհրդանի նախագահ հստակ մեսիջ ուղարկեց ուրեմն նաեւ Հայաստանին, որ Հայաստանը պետք է դադարի այսպես փոխաբերական առումով դրսից տեղաբերել եւ տարածաշրջանային հարցերը տարածաշրջանային պետությունների մակարդակով լուծել, որ պետք է գնալ խաղաղության պայմանագրի կնքման եւ այս համատեքստում սահմանազատումը ուրեմն ոչ թե այսպես մեկուսի պահանջ է, այլ մի ամբողջ փաթեթի մաս։ Սահմանազատումը նպատակ ունի հետեւյալը, հա, հետեւյալին հասնել. Արցախի ճանաչում որպես Ադրբեջանի մաս, ուրեմն արդեն իսկ Հայաստան ներթափանցած ուրեմն ադրբեջանական ռազմական կոնտինգենտի տեղակայման վայրով ապօրինի սահմանագծի անցկացում եւ դրա ամենա ուրեմն գործուն միջոցը դրան հասնելու դա ռազմական էսկալացիայի սպառնալիքն է եւ ուրեմն արդյունքում Հայաստանի արդեն իսկ սուվերեն տարածքի որոշակիորեն էլ ավելի ուրեմն փոքրացում Սյունիքում հստակ ուրեմն այդ ճանապարհների կամ միջանցքի ներքո հասկացվում է Հայաստանի սուվերեն ուրեմն իրավասությունից դուրս որոշակի աշխարհագրական տարածքի ձևավորում, որը որի հերրահար նպատակը ապագայում պետք է լինի Սյունիքի անջատումը ուրեմն Հայաստանից։ Ավելին ասեմ, ես որքան որ դիտանցում եմ Թուրքիայի եւ Ադրբեջանի գործողությունները, ինձ թվում է նրանց հերրահար նպատակը անգամ կարող է լինել 1918 թվականի տխրահարճակ Բաթումի պայմանագրով Հայաստանին տրված այդ մոտ 12000 քառակուսի կիլոմետր տարածքի, այսպես թույլատրումը, որպեսզի պատկանի հայերին, հա, որովհետեւ եթե տեսնենք թե որ տարածքներ են նրանք թիրախավորում, դա հենց Սևանի ավազանի եւ Երևանի հարակից հյուսիս դեպի հյուսիս կամ դեպի հարավ գնացող տարածներն են եւ այս ամենը չտեսնելը եւ միայն ուրեմն կոնկրետ ինչ որ առանձին մանր խնդիրների վրա կենտրոնանալը մեզ բավականին վտանգավոր իրավիճակի կարող է հանգեցնել եւ շատ կարեւոր է այստեղ նաեւ մի էսպիսի բանի ուրեմն մատնանշումը, որ թերևս չկա աշխարհում որևէ պետություն սուվերեն, իրեն սուվերեն համարող պետություն, որի սահմանները պահում են այլ երկրների զինված ուժեր, հա, անգամ այնպիսի ծանրագույն աշխարհակահական իրավիճակում գտնվող երկիր, ինչպիսին Իսրայելն է, երբևէ ունենալով առանձնահատուկ հարաբերություններ Մեծ Բրիտանիայի եւ հատկապես ԱՄՆ-ի հետ, երբևէ ուրեմն թույլ չի տվել, որ իր սահմանները պաշտպանեն այլ պետություններ։ Նման ուրեմն պրակտիկա ունեն ավելի շատ կիսապետական կազմավորումները, որոնք որ ընդհանրապես ի վիճակի չեն իրենց սահմանները պաշտպանել, օրինակ Աֆղանստանը, օրինակ Իրաքը, որտեղ որ օրինակ այլ պետություններ ուրեմն որոշում են, թե օրինակ Աֆղանստանի օտանավակայանը ով պետք է պաշտպանի, այսինքն պետություն, որը որ իր պաշտպանական գործառույթը իրականացնել չի կարող, այսինքն failed state-եր են դրանք։ Հիմա մենք արդյոք մենք ուզում ենք դասել failed state-ի failed state կոչվող պետությունների շարքին։ Այո, իհարգանս այս իշխանության մենք կարողանում ենք պահպանել ինքնիշխանության ժողովրդավարական բաղադրիչը։ Դա թերևս այն միակ, այսպես ասենք, չփղծված ինստիտուտն է, որը թույլ է տալիս մեզ այդուհանդերձ քաղաքակիրթ անկախ պետությունների շարքին դասվել։ Բայց ուրեմն եթե այսպես շարունակվի, ուրեմն մենք թերևս կարող ենք հանգրվանել ժամանակին, ուրեմն Վարշավյան պակտի այդ կիսանկախ պետությունների կարգավիճակում եւ դժվար է պատկերացնել, որ երկարաժամկետ հեռանկարում կարող է ժողովրդավարական ճանապարով իշխանություն ձևավորող, սակայն իր պաշտպանական եւ անվտանգային ամբողջ համակարգը, այն էլ բռնապետական պետությունը, ուրեմն զիջած ուրեմն պետություն լինել, հա, այսինքն որը մի կողմից ունի ժողովրդավարական ճանապարհով ձևավորող իշխանություն, բայց մյուս կողմից փաստացի ապրում է դեֆակտո ուրեմն օկուպացիայի մեջ։ Եվ ի՞նչն է այստեղ ամենակարևորը, նաև որ պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետությունը չի օգտվում իր միջազգային իրավական լեգիտիմ գործիքակազմից։ Օրինակ ես 3 ստատուս էի գրել, որ հիշեցնում էի, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ԱՊՀ-ին անդամակցելիս, ԱՊՀ-ի հիմնադրման մասին պայմանագրի համաձայն ճանաչել են
միմյանց տարածքային ամբողջականությունը այս սահմաններով, որոնք որ գործել են անդամակցման պահին։ Հիմա լեգիտիմ հարց է առաջանում, այդ ինչ նոր քարտեզներ են, որոնք որ նաև Ռուսաստանը այսպես փոխանցել է Հայաստանին, որոնց հիման վրա պետք է տեղի ունենա ուրեմն վերանայում այդ միջազգային իրավական ակտի, որը տեղի ունեցել 1990-ականների սկզբին, եթե չեմ սխալվում 1993-ին է Ադրբեջանը անդամակցել, այսինքն եթե Ադրբեջանը վերապահում չի արել այն ժամանակ այդ դրույթի հետ կապված, դա նշանակում է, որ ինքը ընդունել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին չդիմելն էլ կամ դրա ուղղությամբ աշխատանք չտանելն էլ կրկին որևէ հիմնավորում կամ արդարացում չունի, այսինքն մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը հստակ երեկել Մարիա Զախարովանա փաստացի հավասարության նշան դրեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, նշելով որ երկուսի հետ էլ ունի սերտ փոխհարաբերություններ, կրկին խուսափեց ուրեմն ռազմական էսկալացիային որևէ գնահատական տալուց, այլ այդ սահմանային միջադեպի ծիրի ներքո դիտարկեց իրավիճակը, եւ անգամ ամբողջ փորձագիտական դաշտ այնտեղ Տարասովը հայտնի քաղաքագետ Մերց Կրեմլյան այլ փորձագետներ ասում են, որ ՀԱՊԿ-ը երբևէ Հայաստանի ռազմական կամ քաղաքական աջակցություն չի ցուցաբերելու, նախորդին նույն Տարասովը նշել է, որ միայն կոնսուլտատիվ ուրեմն բնույթի կարող է ինչ որ աջակցություն ցուցաբերել, այսինքն երեք մեծ կոնսուլտատիվ աջակցություն պետք չէ, ասենք մենք դրա համար բազմա եւ վարչապետի աշխատակազմը եւ նախագահային եւ ընդհանրապես մեր պետական ինստիտուտները բազմատիվ խորհրդատուներ ունեն եւ մեզ ինչ որ տես միջազգային խորհրդատվություն պետք չէ, եւ այստեղ նաեւ ինչն է շատ կարեւոր, որ մենք ՄԱԿ-ի ներերություն ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը կարծես փորձում ենք ստորադասել ՀԱՊԿ-ի համակարգին, հա, միջդեր իր լեգիտիմությունը Մինսկի խմբի անհամեմատելի է ՀԱՊԿ-ի հետ, հատկապես հայ-ադրբեջանական այս լայն առումով կոնֆլիկտի շրջանակներում, ու մենք տեսնում ենք, որ Մինսկի խումբը որքան է, որ Ռուսաստանը փորձում է Արցախյան հակամարտությունը տարանջատել հայ-ադրբեջանական այս էսկալացիաներից, Մինսկի խումբը այնքանով անելիք ունի այստեղ, որ Ադրբեջանը չի թաքցնում, որ դիտարկում է այս հայ-ադրբեջանական էսկալացիան եւ սահմանազատումը Արցախի հարցի վերջնական կարգավորման համատեքստում, եւ սա չտեսնել, սա անտեսել մեզ տանում է շատ վտանգավոր տեղ։ Դժվար է հավատալ, որ դա չեն տեսնում, այսինքն այդ դեպքում ինչու են գնում մենք ինքնասպանության, ինչու չենք փնտրում ալտերնատիվ տարբերակներ, ինչու ենք ապավինում մի բանի, որը գոյություն չունի կամ պատրաստ չէ մեզ որևէ ձևով օժանդակել։ Ես կարծում եմ քաղաքական կամքի խնդիրը կամ դրա գիտակցման խնդիր կա կառավարող ուժի կառավարիչների մոտ, այսինքն չկա կամք։ Տեսեք, ըստ էության Փաշինյանի այսօր այդ հայտարարությունը, ինքը պարզ է, չէ՞, որ այն դրույթները, որ ինքը հնչեցնում էր, ինչ որ չափով քննարկվել են Մոսկվայում վերջերս տեղի ունեցած հանդիպման շրջանակներում, եւ ես, եթե դիվանագիտական խոսքից տեղափոխենք այդ նյութը դեպի սովորական մեր խոսակցական դաշտ, ստացվում է, որ այ ես SSS կետերին համաձայն եմ, այդ ըստ էության քննարկման մեջ եղել են ՀԱՊԿ զորքերի ներգրավումը սահմանային միջադեպերը կանխելու համար, բայց դրա դիմաց ես պատրաստ չեմ զիջել այդ միջանցքը, որը դուք պնդում եք։ Ըստ էության Փաշինյանի այսօրվա այդ հայտարարությունը, եթե ավելորդ ու էմոցիոնալ մասը հանենք, դա է մնում, եւ մի կարեւոր բաղադրիչ էլ, որ եթե դուք դա չանեք, ես ստիպած կլինեմ դիմել ՅԱՀԿ Մինսկի խմբին եւ կամ ՄԱԿ-ին կամ Եվրոպային։ Այսինքն էստեղ էլի առաջնահերթությունը պարոն Փաշինյանը տալիս է ռուսական կողմին, ՅԱՀԿ-ին, չգիտեմ, այն դաշտի խաղացողներին, որոնք իմ ասած բռնապետական քաղաքակրթության մեջ են եւ դրա կրողն են, եւ ստորադասում է Հայաստանի հեռահար նպատակների մեջ եվրոպական կամ ժողովրդավարական արժեքները։ Սա խոչընդոտ է այն առումով, որ այն մարդիկ, ովքեր պիտի քոչիչը լսեն, հա, եւ աջակցեն քեզ այդ արժեքների մեջ, ապա իրենք հասկանում են, որ դու դրան կգնաս միայն այն դեպքում, եթե հակառակ կողմը քեզ, այսպես ասած, կլանելու եւս ավելի վճռական դրսևորումներ ցուցաբերի։ Դա նշանակում է, որ մենք որպես հանրություն, որպես ժողովուրդ, որպես ազգ, մենք պատրաստ չենք խորապես գիտակցելու մեզ համար ժողովրդավարության կենսական անհրաժեշտությունը։ Եվ այդ պարագայում
մենք պատրաստ չենք նաև այդ արժեքները ընդունել որպես հանրություն, որպես ժողովուրդ եւ արագ տեմպով քայլ անել այդ ուղղությամբ։ Այստեղ ես մի բան եմ ուզում լրացնեմ պարոն Միսկալյանի խոսքին, բայց այլ կողմից, հակառակ կողմից գալով, տեսեք, ընդհանրապես միջազգային խաղացողները, այն պետությունները, որոնք ժողովրդավարական քաղաքակրթության ճամբարին են պատկանում, հիմնական, հա, այսպես ֆլագման պետությունները, իհարկե, իրենց նաև որոշակի մեղքի բաժինը ստեղծված իրավիճակում ունեն, հա, տեսեք, քաղաքական եւ բարոյական անջակցություն բնականաբար հայտնվել եւ հայտնվել է Հայաստանի 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքում, իհարկե, շատ բան մենք գուցե չենք տեսնում, բայց այնինչ մակերեսին է, ցուցանում է, որ բոլոր դեպքերում այս տարածաշրջանը կամ այս տարածաշրջանում Հայաստանը ավելի շատ որպես գործոն իր կարևորության են քրիտիկական կետին, չի ասեն միջազգային խաղացողների համար, մենք տեսել ենք այն դեպքերում, երբ օրինակի համար արեմտյան քաղաքակրթության համար ԱՄՆ-ի համար իրավիճակ ունեցել է գեր կարևորություն, նա ոչ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևին է սпасել, օրինակ ինչպես Իրաքի դեպքում էր, հա, նա ոչ ասենք ՄԱԿ-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին է հարցրել, երբ ՆԱՏՕ-ն փաստորեն վերջ դրեց, ուրեմն Հարավսլավիա Միլոշևիչի, հա, բռնապետական ռեժիմին եւ այլն, այսինքն մենք այստեղ հետեւյալ խնդիր ունենք, գործող իշխանությունը եւ հանուն ճշմարտությամբ պետք է ասել, Հայաստանի բոլոր իշխանությունները օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառով, գերազանցապես սուբյեկտիվ իրենց այսպես մտածողության նաեւ պատճառով հայտնվել են այդ ռուսական մամլիչի անդադար ճնշման ներքո, եւ այստեղ իհարկե շատ կարեւոր է միջազգային ավելի գործուն աջակցությունը հաշվի առնելով Ռուսաստանի քաղաքականության ԻԲՆ ագրեսիվ բնույթը, հատկապես 2008 թվականից հետո բոլորը տեսան, թե ինչ է լինում, օրինակ խիստ ուրեմն նախաձեռնողական քաղաքականություն վարող փոքրիկ ժողովրդավարական պետության պարագայում, հա, եւ այս պարագայը մենք ավելի վատ վիճակում ենք, քան անգամ Վրաստանը, մեր գոյաբանական խնդիրները ավելի խորն են, եւ այստեղ պետք է նաեւ որոշակի նախաձեռնողականություն, ավելի գործուն աջակցություն Հայաստանին, որպեսզի մեզ ուրեմն թույլ տան այդ քրիտիկական կարմիր գիծը անցնել մեր ինքնիշխանության մակարդակի բարձրացման համար։ Օրինակ, երեկ Ֆրանսիայի դեսպանը շատ հետաքրքիր բանաստեղծություն էր կրկին տեղադրել իր էջում, այդտեղ ես թեևս երկու տող ինձ համար շատ մեծ կարևորություն ստացավ, այնտեղ նշվում էր պատերազմի երեխաները, եթե չեմ սխալվում, բանաստեղծության անունը, որ մենք ձգտում ենք դեպի լույսը, երեխաները ձգտում են դեպի լույսը, սակայն վախենում են մոտավորապես, հա, դա ես կարծում եմ հենց ամենա այսպես խոսում մեսիջն էր, հա, այո, մենք եթե մենք այո ձգտում ենք դեպի լույսը, բայց մենք վախենում ենք, եւ այդտեղ բազմակետ է, եթե մենք ձգտում ենք եւ վախենում ենք, եւ կան մարդիկ, որոնք որ օրինակ ցավում են դրա համար եւ ուզում են աջակցել, որպեսզի մեզ այսպես օգնել երեխաները դեպի լույսը գնալ, այո, այսինքն ինչպես հոգեբանն է աջակցում ինչ որ բարդություններ ունեցող մարդուն, այստեղ արդեն այդ պատասխանատվությունը այդ զարգացած աշխարհի ուսերին է, այսինքն ստացվում է, կարծես որ մեզ փորձում են ինչ որ որոշակի բյուրոկրատական ճանապարհներ անընդհատ մատնանշել, դիմեք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, կամ ասենք եթե մենք իրոք պետք է դիմենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, բայց արդյոք մենք երաշխիք ունենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, ինչպես 44-օրյա պատերազմի ընթացքում ինչ որ մի պետության վետոյի պատճառով պարզապես հապկանման մի մեսիջով չի բավարարվի, այսինքն լիարժեքորեն օբյեկտիվ լինելու համար պետք է նշել, որ այստեղ նաև միջազգային հանրության կողմից Հայաստանի դերի գիտակցման խնդիր կա, արդյոք մենք կարևոր ենք ընդհանրապես միջազգային հանրության համար, թե մենք սուղակի ավելի շատ ազգագրական ցինի ներքո են դիտարկում, օրինակ ինչպես թող ներվի ասել հնդկացիներին, ռեզերվացիաներին, որ կա այսպիսի մի ժողովուրդ, որը առաջի քրիստոնյա պետությունն է, այսպիսի համադամուտելիքներ է պատրաստում, չգիտեմ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի, հա, այստեղ խնդիր կա, որը որ անկեղծ ասած նաև պետական մեր իշխանությունը պետք է բարձրացնի այդ երկրների առաջ, որտեղ դուք ուզում եք աջակցել մեզ, դա պետք է լինի բանաստեղծություններից եւ այլ քաղաքական մեսիջներից անդին։ Ես դա ուզում ասել, նախ Հայաստանը պետք է գիտակցի, հա, իր կարիքները, շահերը եւ այլն, հասկանա ումից ինչ կարող է, այսպես ասած, քաղել, ում ինչ կարող է տալ, հետո նոր արդեն կարողանա խոսել կամ որոշակի գործընկերային կապի մեջ մտնել տվյալ երկրների հետ, ինչը դուք նշեցիք, մենք վախենում ենք իրականացնել։ Դա ակնհայտ է։
Վախենում ենք։ Ես ախորապես համոզված եմ, որ գործող իշխանությունը շատ լավ գիտակցում է եւ իրոք ցանկանում է այդ քայլը անել, բայց կան վախենում ենք ինչից։ Մեր վախերը իրականում շատ են եւ միֆերն են շատ, այսինքն մենք ինչից են վախենում։ Նայեք, օրինակ, երբ որ Վրաստանը 2008 թվականին կոնֆլիկտի մեջ մտավ, շատերը պնդում էին, որ այ մենք լավ ենք վարում մեր քաղաքականությունը։ Տեսեք, Վրաստանը սուվերենության համար ինչ որ քայլեր արեց, փորձեց փոխվել ռուսական ազդեցության գոտուց եւ տեսեք նա կորցրեց Աբխազիան եւ Հյուսիսային մենք չարեցինք, կորցրեցինք, մենք կորցրեցինք Արցախը, մենք կորցրեցինք նաեւ մեր ամբողջ ինքնուրույնությունը, մեր սուվերենությունը եւ հիմա մենք չենք կարողանում պաշտպանել մեր սահմանները եւ մենք պարտավորված ենք խնդրել մեր բարերար երկրներին չակերտավոր, որ կան եւ մեր սահման մեզ փրկեն հերթական անգամ։ Ինչից ենք հետո, այլ ինչից ենք վախենում։ Այլ հիմա վախենում ենք ժողովրդավարությունից։ Հիմա մենք վախենում ենք ինքներս մեզնից։ Մենք վախենում ենք նպատակներ դնել մեր առաջ։ Մենք սովորել ենք ապրել ուրիշի գծած աշխարի մեջ, ուրիշի գծած խաղի կանոններով, ուրիշի պարտադրանքներով, մենք վախենում ենք մեզ համար որոշել, ինքներս մեզ համար որոշել խաղի կանոններ, արդար միջավայր ստեղծել մեզ համար եւ ապրել այդ միջավայրում։ Մենք վախենում ենք խափել իրար, մենք վախենում ենք հարաբերվել իրար հետ ազնվորեն, անկեղծորեն, բայց դա շատ հեշտ եւ արագ լուծվող խնդիր է, եթե գոնե այն մարդիկ, ովքեր գիտակցում են այդ վախերը եւ այն մարդիկ, այսինքն Եվրոպան չի գալու մեզ փրկի, մեզ բուժի, մեզ առողջացնի, մեզ համար նպատակներ դնի, եթե պիտի ինչ-որ մեկը նպատակներ դնի, այդ մեկը արդեն կա, դա ենթադրենք Ռուսաստանն է, վաղը կարող են լինել Թուրքիան եւ Ադրբեջանը, այստեղ խնդիրը ինքնորոշման մեջ է, մենք որպես ժողովուրդ կարողանում ենք ուժ գտնել մեր մեջ եւ ինքնորոշվել, իրապես ինքնորոշվել, գնահատել պետականության եւ ինքնիշխանության դերը, ժողովրդավարության դերը այդ պետության մեջ արժանապատիվ կյանք կառուցելու հարցում։ Դա պիտի անեն այն մարդիկ, Հայաստանի Հանրապետության են քաղաքացիները, ովքեր գիտակցում են, պիտի միավորվեն այդ խնդրի շուրջ, պիտի լուսավորությամբ զբաղվեն, չգիտեմ, լուսավորչությամբ զբաղվեն եւ մարդկանց ոտքի անեն։ Ոտքի անեն ոչ թե Նիկոլ Փաշինյանի, ոչ թե Ռուսաստանի դեմ, ոչ թե Ամերիկայի կողմ կամ դեմ, այլ հանուն գաղափարների, որը մենք հանուն այդ գաղափարների, հանուն այդ արժեքների ոտքի կանգնեցինք, համացեք, որ հաջորդ օրը այն մարդիկ, ովքեր կամ այն ուժերը, ովքեր այդ գաղափարների կրողներն են, մեր կողք կանգնացան։ Ես մի բան եմ ուզում լրացնել, համաձայն եմ պարոն Միսկարյանի հետ, իրականում մենք վախենում ենք ժողովրդավարության վերևից ներքևիջեցնելու այդ process-ից, այսինքն ժողովրդավարությունը ինքը ներքին ինքնորոշման, հա, ուրեմն դրսևորում է եւ իշխանության ձևավորումը ընդհանրապես այդ ներքին ինքնորոշման մի մասն է։ Այո։ Բայց ամբողջական ժողովրդավարությունը դա նշանակում է, այո, չվախենալ տաբու թեմաներից, չվախենալ հանրային դիսկուրս ծավալել երկրի զարգացման տարաբնույթ տեսլականների վերաբերյալ, իսկ դա նշանակում է, այո, որոշակիորեն պրոցեսը լավ իմաստով վերահսկողությունից դուրս թողնել, այսինքն որպեսզի ծնվեն, ինչպես ասում են, սպորի պազնայոցը իստին, այո, ճշմարտությունը այդ բանավեճի ընթացքում, որպեսզի ուրեմն վերհանվի։ Եվ այստեղ մի քանի, որ նշեցի Ժերար ջան, ինչից է վախենում մեր ժողովուրդը, տեսեք, մի քանի ինձ թվում է կոմպլեքսներ եւ մեր կրած տառապանքներից ձևավորված կարծրատիպեր ունենք, հա, առաջինը դա ցեղասպանությունն է։ Երկրորդը դա սովետական ռեպրեսիվ ապարատն է, որի ուրեմն հարվածները եւ ընդհանրապես ռուսական ռեպրեսիվ ապարատն է, որի հարվածների ներքո կործանվեց առաջին հանրապետության, այսինքն մենք տեսել ենք եւ Ռուսաստանի, այսպես ասենք, Ռուսաստանի շահերին դեմ գնալու հետևանքները մեզ համար, մենք տեսել ենք ցեղասպանություն, հետո երբ ձևավորվեց երրորդ Հայաստանի երրորդ հանրապետությունը, մենք տեսանք հոկտեմբերի 27, որը նույնպես ժողովրդի իշխանության, պետության կարողունակությանը ցցում, բացահայտ եւ ցինիկ հարված էր, հետո մենք ուրեմն տեսանք քառորյա պատերազմ, այսինքն կրկին ժողովրդին այսպես անկյուն մղելու, ժողովրդին վախացնելու նաեւ ազդեցություններ դա թողել, եւ ի՞նչն է այստեղ կարևոր, այդ համատեքստում մենք բնականաբար մի քանի տաբու
ուրեմն մեզ համար խնդիրներ ենք ձևավորել։ Առաջինը, երբևէ չխոսել Թուրքիայի հետ, քանի որ Թուրքիայի հետ խոսելը մեզ մոտ ասոցացվում է Թուրքիայի դեմ մենակ մնալու հետ, որի արդյունքում մենք ունեցանք ցեղասպանություն, Թուրքիայի հետ խնդիրները դելեգացնել փրկիչ երրորդ պետությանը, ընդ որում ես ասեմ, այդ փրկիչ երրորդ պետությունը ոչ միշտ է եղել Ռուսաստանը, մի պա եղել է Մեծ Բրիտանիան, մի պա եղել է Արևմուտքը, այսինքն այնպես չէ, որ բայց այսօր այդ մեր կարծրատիպը լավ շահագործում է, լավագույն, բոլորից լավ շահագործում է Ռուսաստանը։ Եվ ահա այս տաբու թեմաների արդյունքում մենք ունենք ցավոք սրտի, չունենք ժողովրդավարական դիսկուրս այս հարցերի շուրջ, եւ մեզանում մի մտայնություն է ձևավորվել, երևի թե որ ժողովրդավարությունը միայն ազատ արդար ընտրություններն են, այո, դա հիմքերի հիմքն է, բայց դրանով այդ ժողովրդավարացման պրոցեսը չի ավարտում, եւ քանի մենք այս տաբուներից դուրս չենք գալիս, գոնե խոսույթի մակարդակում, գոնե քննարկման մակարդակում, այո, եւ սահմանները օտարակը, այսինքն անվտանգային պաշտպանական համակարգը ամբողջությամբ ուրեմն կապահովի օտարը, որովհետև մենք այդ հարցում չունենք իմունիտետ, չունենք կամք եւ ժողովրդավարական պոտենցիալ դեռևս, որպեսզի ինքնուրույն որոշումներ կայացնենք։ Ցավոք, շնորհակալ եմ զրույցին։ Ավելելու բան կա։ Չէ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում փաստաբան Արտաշես Խալաթյանը եւ գրող հանրային գործիչ Գարեգին Միսկարյանն էին։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։